Ինչպիսին է հասարակության կարծիքը զույգերի, հարաբերությունների եւ ամուսնության մասին։ Ուր ես գնում։ Դու չպիտի աշխատես։ Քո գործը տանը նստելն ու երեխեքին նայելն է։ Հարսես ոչ մի գործ չի անում, տան ամբողջ հոգսն իմ վրա է։ Էս մարդը ինչի՞ է վրդ նայում։ Հաստատ մի բան արել ես։ Էս ո՞նց ես հագնվել։ Մի հատ քեզ նայի, հերիք չի՞ ինձ խայտառական ես։ Ինձ փողա պետք, հենց հիմա զանգի ձերոնց ու փող ուզի իրանցից։ Բայմացար, երեկ լուսին են ոստիկանություն է զանգել, թե մարդն իրեն ծեծել ա։ Ինքն իրեն խայտառակում ա, իր անտանիքն ա քանդում։ Այն, ինչ հասարակությունը ասում է հարաբերությունների մասին, նորմալ չէ։ Իրականում բռնությունն է քանդում ընտանիքը։ Ահա թե ինչպիսին են առողջ հարաբերությունները։ Նրանք լսում են միմյանց։ Նրանք աջակցում են միմյանց։ Նրանք հավասար են։ Նրանց սերը թունավորված չէ խանդով։ Նրանց սերը առանց բռնության է։ Կոնֆիդենցիալ թեժգից ընտանեկան բռնության զոհերի համար 08-000-11-00 Վերջ տուր բռնությանը։